Բարև ձեզ, ուղիղ եթերում Նորան Տապանն է, հրատապ հարցեր հաղորդաշարի շրջանակներում այսօր զրուցելու եմ Հանուն Հանրապետության կուսակցության փոխնախագահ Ռուբեն Մեհրաբյանի հետ։ Մեզ դիտողներին հիշեցնեմ, որ դուք ունեք ուղիղ հեռախոսազանգերի միջոցով հաղորդմանը մասնակից դառնալու եւ ձեր հարցերը մեր հյուրին հղելու։ Պարոն Մեհրաբյան, նորից բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ հրավերի համար, ողջունում եմ ձեր հարգարժան հեռուստադիտողներին, այո, որոնք հուսով են կմիանան մեզ։ Այո։ Պարոն Մեհրաբյան, մեր հարցազրույցը սկսենք այն տեղեկությունից, որ ձեր քաղաքական ուժը եւս 6 քաղաքական ուժերի հետ դիմել է սահմանադրական դատարան ընտրությունների արդյունքներն անվավեր ճանաչելու պահանջով, եթե այն 6 ուժերի դեպքում մի փոքր հանրության համար հասկանալի է, թե նրանք ինչու են դիմել, ձեր քաղաքական ուժի դեպքում տարակուսանք կա, ամեն դեպքում ոչ բոլորի համար է հասկանալի, ես կխնդրեմ մեկնաբանեք որն է ձեր պահանջը եւ որն է ձեր ակնկալիքը սահմանադրական դատարանից։ Նախ սկսեմ նրանից, որ մենք ոչ թե նրանց հետ ենք դիմել, հա, այլ մենք ուղղակի դիմել ենք մի հարցով, որով նրանք չէ որ դիմել են, հա, խոսքը վերաբերվում է զանգվածային ընտրակաշարքներին, դրա ազդեցության ընտրական գործընթացի վրա ազդելու։ Մեր սահմանադրությունը ասում է դրա մասին, որ իշխանության աղբյուրը եւ իշխանության տերը ժողովուրդն է եւ ընտրությունները միայն այդպես քվեաթերթիկ իջացնելը հետո դրանք հաշվելը չի, այլ ընտրությունները դա բացառիկ մեխանիզմ է, որի միջոցով այդ իշխանության տեր ժողովուրդը իրացնում է իր իշխանությունը եւ մեր հայցն է սահմանադրական դատարանին, արդյոք այդ կուսակցությունները այսպես կոչված, որոնք զանգվածային ընտրակաշարքով են զբաղվել այս ողջ ժամանակաշրջանում, չեն խաթարել հենց այդ մեխանիզմը։ Մենք հենց այդ հայցով էլ դիմում ենք, որ գնահատական տա մեր սահմանադրական դատարանը։ Եթե այդ գնահատականից կբխեն ինչ-ինչ որոշումներ, մենք պատրաստ ենք հարգանքով ընդունել ցանկացած որոշում, որ այդ գնահատականի վրա, այդ գնահատականից կբխի։ Բացի դրանից, այո, մենք համարում ենք, որ ընտրակաշարք բաժանող կուսակցությունները հնել զանգվածային, իսկ մենք համոզված ենք նաև սենց կենտրոնացված, ստրուկտուրիզացված, համակարգված, վաղօրոք նախապատրաստված եւ կառուցված մեխանիզմով, նրանք ընդհանրապես պետք է լուծարվեն, որովհետեւ դա գործունեություն է, որը բնորոշ է ոչ թե կուսակցությանը, այլ դա գործունեություն է, որը բնորոշ է կազմակերպված քրեական խմբավորմանը։ Եվ դրան պետք է գնահատակ ընտրվի մեր դատական իշխանության կողմից խրթեն որպես այդպիսին, հա, մենք գիտենք տասնյակ դեպքեր, մենք հենց մեր հայցի մեջ հատ-հատ հղումները դրել ենք այն հաղորդագրությունների, որով հանդես են եկել հիմնականում հակակոռուպցիոն կոմիտեն, ԱԱԾ-ն, դատախազությունը, քննչական կոմիտեն եւ առանձին հասարակական կազմակերպություններ, հա, որոնք իրենց հետաքննությունն են անում, հա, հանրային ռեսուրսով։ Եվ այս ամենը այո պետք է քննարկման առարկա դառնա, որովհետև նաև այո մեր համոզմամբ այդ դրվագները, որոնք բացահայտվել են եւ դրանց հետ կապված կան հաղորդագրություններ, դրանք միավորված են մեկ ընդհանուր դիտավորության եւ նպատակի շրջանակներում։ Հետևաբար այդ ամենին գնահատական տալը ուղղակի հրամայական է։ Եվ մենք հենց այդ հայցով էլ դիմել ենք եւ
ձեր նշած կուսակցությունների, որոնց իբր հետ մենք բան ենք արել, մենք Չէ, նկատի ունեի, որ ընդհանուր առմամբ 7 քաղաքական ուժ է դիմել սահմանադրական դատարան։ Ձեր թվարկած կառույցները, որոնք զբաղվել են այդ բացահայտումներով, նրանց խնդիրը ավելի շատ բացահայտումներ անելն էր, թե կանխելը, պարոն Մեհրաբյան, եւ այստեղ ես ուզում եմ նաեւ մեջբերել Նիկոլ Փաշինյանին, որն ասում է մենք ընտրությունների արդյունքներից դժգոհ ենք, որ մեր պետությունը դեռ այնքան չի հասունացել, որ հնարավորություն է տալիս այդքան ընտրակաշարք բաժանելու։ Եթե պետությունը հասուն չէ, այդ դեպքում ինչպես ակնկալել, որ այդ պետության ներսում գործող առանձին կառույցներ կարող են հասուն լինել եւ օբյեկտիվ գնահատական տալ։ Տեսեք, այո, պետությունն ընդհանուր առմամբ չկարողացավ կանխել այն, որ կես միլիոն մեր քաղաքացիներ հայտնվեցին այդ ռուսական ասպատակության զոհի կարգավիճակում։ Այո, պետությունը այդքան կարողություն չդրսևորեց, որ այդ մարդկանց պաշտպանի ռուսական ժանտախտից։ Այստեղ խնդիրը բազմապլան է։ Հակակոռուպցիոն կոմիտեն չի կանխում։ Հակակոռուպցիոն կոմիտեն փաստի հետևից է գնում կամ ահազանգի հետևից է գնում։ Կանխում է պետությունը ինքնին, իշխանությունն է կանխում, հա։ Այսինքն արդյոք մեր օրենքները բավարար են, որպեսզի առաջին իսկ ահազանգի դեպքում ընտրակաշարքի, առաջին դեպքի հենց ի հայտ գալուն պես նրանք գնան այդ կուսակցության հետևից, որովհետև հարց է առաջանում, չէ, ասում ենք ընտրակաշարք են բաժանել, ով է տվել այդ փողը։ Հարց եմ տալիս, ում փողն է դա։ Ինչ իր տնից բերել եւ ի հեճուկս իր ազնվագույն առաջնորդի, հա, ինքնագլուխ դրել անկապ բաժանել է ինչ-որ մարդկանց։ Թե այնուամենայնիվ այդ փողը մի կետից է գալիս։ Եվ կրկնում եմ, գործ ունենք վերտիկալ ինտեգրված, ստրուկտուրիզացված, սուբորդինացիայով, վերից վար դրամական շարժով մի կառուցվածքի հետ, որը վաղօրոք միտումնավոր, մի նպատակի շուրջ ձևավորվել է եւ աշխատում է։ Հիմա սա մոտավորապես այն է, երբ իրավապահ մարմինները հանցակազմը որոշելիս այնուամենայնիվ քննում են, հա, սա ինչ է, հանցավորություն է, թե կազմակերպված հանցավորություն, որովհետև ստեղ արդեն խոսքը լրիվ ուրիշ որակի, ուրիշ մակարդակի սպառնալիքի մասին է։ Պետությունը հենց այդ դիֆերենցումը պետք է անի եւ այդ անելու կարողությունն ունենա, որը այո չունի օրենսդրական մակարդակով, չունի իրավակիրառական մակարդակով, չունի գիտակցական մակարդակով, քաղաքական կարգի մակարդակով գուցե։ Հա, որովհետեւ դա էլ է գալիս չիմացությունից, որովհետեւ ես առիթ ունեցել եմ խոսել դրա մասին եւ հիմա էլ ավելորդ չեմ համարում կրկնելը։ Որ մեր ամենամեծ պրոբլեմն այն է, որ մեր ամենամեծ պրոբլեմները մենք պրոբլեմ չենք համարում։ Այս սա պրոբլեմ է։ Հետևաբար մենք հույս ունենք, ակնկալում ենք, որ սահմանադրական դատարանը այն որոշումը, որ կընդունի, այդ որոշումը կամրապնդի մեր պետությունը։ Այդ որոշումը ուղեցույց կհանդիսանա մեր ապագա օրենսդիր իշխանության համար այդ համապատասխան օրենքներով եւ իրավակիրառական մեխանիզմներով օժտել պետական ինստիտուտներին այս վարակի դեմ պայքարելու համար։ Սա վարակ է, ֆաշիստական Ռուսաստանից եկած վարակն է, որը այսպես համաճարակի պես տարածվում է մեր երկրում։ Եվ այն պետք է ոչնչացնել, արմատախիլ անել ամենաանխնա եղանակներով եւ օրենքի տառին եւ ոգուն համապատասխան։ Գնացեք աշխատեք։
Շատ լավ, պարոն Մեհրաբյան, իսկ ընդհանուր գնահատականը ընտրություններին ինչպես կտակ, ինչպիսի գնահատական կտակ, կարող ենք ասել, որ հանրությունը այո կարողացավ ճիշտ ընտրություն անել կամ օբյեկտիվ ընտրություն անել, չգիտեմ, մեր շահերից բխող ընտրություն անել։ Հանրությունը պաշտպանեց 5 տարի անց եւս պաշտպանեց պետությունը ռուսական ասպատակությունից։ Սակայն պատերազմը շարունակվում է։ Մենք պետք է գիտակցենք։ Ավելին ստանում է նոր ձևեր։ Հիմա մենք Ռուսաստանի հետ ուղղակի տոտալ առևտրային պատերազմի մեջ ենք։ Այո, Ռուսաստանն ուզում է նույնիսկ ինքը վնասներ կրելով վնաս հասցնել մեզ։ Այո, Ռուսաստանը զբաղված է մի չարորակ այսպես վնասարարությամբ Հայաստանի դեմ եւ մենք պետք է հաշվի առնենք այս ամենը։ Սա ոչ թե Նիկոլ Փաշինյանի մասին է, հա, որովհետեւ մեր մոտ կան այսպես մտավորական սնոբներ, հա, եւ առաջնորդվում են իրենց քաղաքական հայացքներում դու սիրում ես Նիկոլ Փաշինյանին, թե չես սիրում Նիկոլ Փաշինյանին։ Նիկոլ Փաշինյանը քո էսթետիկական ասենց քիմքին համապատասխանում է, թե ոչ։ Հա։ Առանց մի հատ հաստ գլխին հաշիվ տալու, թե ընդհանրապես պետությունն ինչ է, քաղաքականությունն ինչ է, պետական շահն ինչ է, սպառնալիքն ինչ է, սպառնալիքի հաղթահարման հրամայականն ինչն է, հա։ Այն սովետից մնացած բորբոսնած մի մտածողություն, հա, որը կարող է ուղղակի ավերածություն գործել։ Դրա համար այս մարդիկ ուղղակի կատարում են ֆաշիստական Ռուսաստանի օգտակար ապուշների դերը եւ կամաց վերածվում են ուղղակի նաեւ անօգուտ ապուշների, էլի, բոլոր առումներով։ Ասացիք Ռուսաստանը պատրաստ է վնասներ կրելու գնով ամեն դեպքում վնաս հասցնել Հայաստանին։ Հիմա երեկ էլ նորից Զախարովյանը ասել է, որ պետք է շատ արագ Հայաստանը կողմնորոշվի ԵԱՏՄ թե ԵՄ։ Այսինքն կարող է որ իրենք իսկապես ինչ որ մի պահի Հայաստանին դուրս թողնեն կամ չգիտեմ։ Ինչ ուզում են թողնել։ Այդ հնարավորությունը կա։ Մեզ համար նշանակություն ունի, այլևս նրանք ինչ են ասում, ինչ չեն ասում։ Առավելագույնը ինչ կարող էին անել, արել վերջացրել։ Նրանք կարող էին մեզ ռազմական մեծագույն վնասներ հասցրեցին, տեսանք։ Նրանք կարող էին առավելագույն տնտեսական վնասներ հասցնել, հասել ենք պիկին, մնում է գազը, գազն էլ խնդիր չի, ես կարծում եմ, որ նույնիսկ ձմռանն ընդառաջ նրանք դա էլ կփորձեն, դա էլ վերջինն է, բայց դա էլ լիովին լուծելի հարց է։ Բացարձակապես ընկրկելու տեղ չկա, մենք ապրում ենք միտեղ շուրջ բոլորը գազ է։ Բա երկաթուղին։ Երկաթուղին նրանք անելիք չունեն այդ երկաթուղում։ Նրանք օր առաջ պետք է կորեն գնան այնտեղից։ Բայց չեն կորում, պարոն Մեհրաբյան, չեն էլ ուզում կորել։ Դե իհարկե չեն ուզում։ Բայց իրանց ուզելունով ով կնա։ Իրանց կբացատրեն, որ խելք ունեցեք, Հայաստանը ինչ որ ոչ շատ մեծ, հա, այսպես կոմպենսացիոն գումար կտա, կորեք գնացեք այստեղից, մենք գործ ունենք ստեղ անելի, դուք խանգարում եք մեզ։ Ինչ եք խանգարում, որովհետև բոլոր մեր գործընկերները զզվում են ձեզանից։ Ձեզ համարում են ոնց որ բորոտների։ Այդ ուղիղ բացատրությունները Փաշինյանը կկարողանա տալ կամ եթե տալու է ապա կուլիսներում մենք ակնկալենք, որովհետև հրապարակային մակարդակով իրենք ասում են, որ մենք Ռուսաստանի հետ շարունակել ենք մեր հարաբերությունները, գործընկերությունը։ Ինչ է նշանակում հարաբերություններ շարունակել։ Համագործակցությունը Զախարովյանն էլ ասում է, այո, հայտարարությունների մակարդակով տրամադրված է Ռուսաստանի հետ աշխատելու, բայց իրականում ձեր գործնական քայլերը բոլորովին այլ իրավիճակի մասին են։ Բայց մենք չենք ասում, չէ՞, Ռուսաստանը պետք է շարունակի մեր գլխին նստած մնալ։ Մարիա Զախարովայի հասկացած համագործակցությունը մեր գլխին նստելն է։ Իսկ մեր գլուխը նստելու համար չի Զախարովայի։ Համագործակցություն, հա ինչ է եղել։ Մենք Նոր Զելանդիայի հետ ենք համագործակցում, շատ լավ երկիր է։
Չերու է։ Դե հիմա Իրենք էլ են հեռու։ Չէ, մի քիչ չէ։ Հեգնում եք, պարոն Մեհրաբյան, Չէ, բայց մենք- իրականության մեջ ես ուզում եմ պատկերացնել, թե ինչպես է Նիկոլ Փաշինյանը այդպես նրանց բացատրելու, որ պետք է կորեն եւ դա բխում է մեր երկրի շահերից։ Այո, դա բխում է մեր երկրի շահերից, ոնց կբացատրի, ոնց կստացվի, այնպես էլ կբացատրի, կամ ոնց կուզենա, այնպես էլ կբացատրի, դա դժվար չի բացատրելը, որովհետև պրոբլեմը բացատրելը չի։ Պրոբլեմը այդ քայլ անելու անհրաժեշտության ընկալումն է։ Որովհետև դրանից հետո այնպես ինչպես երբ նոտաները դրած է ձեր դիմաց եւ ձեր ձեռքն էլ երաժշտական գործիքն է, նոտաներով ուղղակի նվագում եք։ Եվ ամբողջ խնդիրը հետեւյալն է, դուք ուզում եք նվագեք, թե ուզում եք չնվագեք։ Շատ քանի որ մենք ուղիղ եթերում ենք եւ մեր հարցազրույցի ընթացքում ունենք գովազդային դադարներ, այս պահին մեր եթերում գովազդ հայտարարենք, որից հետո կվերադառնանք եւ կշարունակենք։ Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ, ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչև առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե, ձեր առողջ եւ ամենաերջանիկ շպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։ Երևան Փոստը Գրանադայի ուզում տեղեկացնում է։ Դրամական փոխանցումներ 1%-ով։ Օդանավով 1 փաունդը 2.99։ Նավով ուղարկեք 1 արկղ, երկրորդ արկղը անվճար։ Ավտոմեքենաների փոխադրում անհավատալի արժեքներով։ Ինչպես նաև կահույք եւ մեծ չափի բեռների փոխադրում։ Jackpot հագուստի խանութը երկրորդ մասնաճյուղն է բացել Գլենդելի սրտում, որտեղ կարող եք ձեռք բերել եվրոպական եւ ամերիկյան ընտիր հագուստեղեն, կոշկեղեն, աքսեսուարներ, պայուսակներ ամենահարմար արժեքներով։ Նաև կարող եք ցանկացած ապրանք պատվիրել եւ ձեռք բերել կարճ ժամանակում։ Jackpot-ի Գլենդելի հասցեն է 1135 North Pacific Avenue, հեռախոս 818 813 2252։ Jackpot հագուստի լավագույն կենտրոնը Գլենդելում։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ։ Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Նոյան տապան տպարան, Նոյան տապան հրատարակչություն, շարվածքից մինչև տպագրում, զանգահարեք, գրեք, այցելեք, միասին պատրաստենք ձեր գիրքը, ամսագիրը կամ թերթը, որտեղ նշվելու է, տպագրված է Նոյան տապանում։ Ուղիղ եթերում Նոյան տապանն է, ես հիշեցնեմ, որ զրուցում եմ Հանուն Հանրապետության կուսակցության փոխնախագահ Ռուբեն Մեհրաբյանի հետ։ Պարոն Մեհրաբյան, ինչպես խոստացել էի, ունենք հեռախոսազանգ, մեր հեռուստադիտողներին հնարավորություն տանք ձեզ հարցեր ուղղելու։ Լսում ենք, բարև ձեզ։ Բարև ձեզ Տիկին Զախարյան, բարև ձեզ պարոն Մեհրաբյան, ողջունում ձեզ հեռավոր Գլենդելից։ Պարոն Մեհրաբյան, ես ծանոթ եմ եւ պարոն Բաբաջանյանի հետ այստեղ Ամերիկայում ես ենք տեսել, իհարկե ձեզ հարգում ենք։ Պրոբլեմներից մեկը, դուք ասում եք նշել պրոբլեմներ իրենց անուններով, պրոբլեմից մեկը այն երևույթն է, ինչ որոշ վերլուծաբաններ անվանում են սազանդարություն, կամ լինել Արբանյակ Փաշինյանի կամ անել նրա արածները։ Սա ձեզ ուղղ է մի հարց, ինչն է խանգարում, դուք ասում եք ընտրակաշառքները, ինչ է խանգարում
պետությանը Փաշինյանին նա ունի ազը, նա ունի այդ հակակոռուպցիոն, այդ ամենը անել եւ հաստատել այդ հանցագործությունները եւ դրանով փակել այդ կուսակցությունները, ինչ կարիք կա, որ դուք դա համանական դատարան բերեք։ Արդյոք իդեպ ասեմ, որ անեղության կարգավարկածով նրանք դեռ հաստատած չէ նրանց կաշառակերությունը։ Կավարկած, որ սրա նպատակը այն է, որ Փաշինյանը խուսափի նոր ընտրություններ նշանակելուց, այլ պարզապես համանական դատարանի միջոցով, ձեր միջոցով արգելվի ենթադրենք Բարգավաճի մուտքը ազգային ժողով։ Արդյոք Փաշինյանը ինքը չի կարող այդ ամենը անել, ինչ որ դուք եք հիմա ուզում անել, եւ արդյոք դուք անհանգստացած չեք, որ օգնելով Փաշինյանին կառավարությանը այս առումով, որպեսզի նա ընտրությունը չհայտարարի եւ այդ ձևով արգելի Բարգավաճին, դուք կնպաստեք, որպեսզի Հայաստանի միջազգային վարկը ընկնի դեմոկրատիայի եւ ազատ աշխարհի այդ աշխարհում։ Շատ լավ, շնորհակալություն։ Իհարկե այս հարցադրման մեջ բազմաթիվ ձևակերպումներ կան, որոնք ճշգրտման անհրաժեշտություն ունեն։ Մենք Նիկոլ Փաշինյանի նկատմամբ որևէ պարտավորություններ չունենք որպես անձի։ Մենք ապրում ենք Հայաստանի Հանրապետությունում, Հայաստանի Հանրապետությունը մերն է այնքանով, որքանով Նիկոլ Փաշինյանինն է կամ Պողոս Պետրոսյանին է։ Եվ հակառակը, հա, այնպես չի, որ մենք էլ համարում ենք, որ առաջին հերթին մեր բոլորինս է։ Այո, մենք տեսնում ենք ընդհանուր պետության անկարողություն այս ամենում։ Անկարողություն, նաև ընկալման պակաս այս ամենի։ Մենք սրա մասին 8 տարի է խոսում ենք։ Ես չգիտեմ ինչն է խանգարում Նիկոլ Փաշինյանին։ Այո, կարողության պակասը։ Այո, խանգարում է այն իրավաբանական դպրոցը, որը սովետից դեռ մնացել է այստեղ, Վիշինսկիի դպրոցը, որը Հայաստանում նաև այսպես մուտացիայի է ենթարկվել, վերածվել է Աղվան Հովսեփյանի դպրոցի, հա? Այն մեր համալսարանի իրավաբանական խուժան ֆակուլտետի դպրոցի, որ դրել պոլուֆաբրիկատներ են բուծել, կոչվում է իրավաբան, էլ չեմ խոսում Ռուսաստանի Կրասնոդարներում, Ստավրոպոլներում դիպլոմ ստացած իրավաբանների, որոնք, չգիտեմ, դատավոր են, դատախազ են, քննիչ են աշխատում մեր մոտ։ Այս ամենը այո թույլ չի տալիս, սա ճահիճ է, որը թույլ չի տալիս նման որոշումներ ընդունելու։ Ամերիկացիները շատ լավ իմանալով իրենց երկրի պատմությունը կհիշեն, թե ինչ արեց իրավաբան Էդգար Հուվերը 20-ականներից սկսած, հա, 50 տարի FBI-ը նախ ստեղծելով, հետո կառավարելով։ 50 տարի, այո, այդ մարմինը պահապանն էր ամերիկյան ժողովրդավարության տարբեր թափթփուկներից։ Ծայրահեղ ձախական թափթփուկներից, ծայրահեղ աչական թափթփուկներից, կազմակերպված հանցավորությունից, հա, այն 20-ականներին եւ 30-ականների սկզբին բուտլեգերներից, հետո մաֆիայից։ Դա անում են իրավաբանները։ Եվ Հայաստանում եւս պետք է անեն նախ իրավաբանները աշխատեն, հա, եւ քաղաքական գործիչներին զինեն այդ ամենով։ Այո, այդ գերատեսչությունները, որոնք ստեղծվում են եւ պետության համար եւ սրի եւ վահանի դերում են, այո, նրանք պետք է զինված լինեն օրենքով եւ կարողություններով այդ օրենքը կիրառել։ Նաեւ այն առաքելության ընկալմամբ, թե ինչի համար են նրանք ստեղծված։ Այո, ժողովրդավարությունը մեծագույն բարիք է։ Իսկ բարին պետք է լինի բռունցքներով։ Վարդը, որ վարդ է, Աստված փշեր է տվել նրան, որ ավանակները չուտեն, ճիշտ է։ Ահա։ Հիմա մենք տեսնում ենք ասպատակություն։ Ես չգիտեմ, ես ոչ թե Փաշինյանին օգնելու խնդիր եմ լուծում կամ մեր կուսակցությունը։ Մենք պետության խնդիր ենք լուծում։ Եկեք զանազանենք այդ ազգանունները քիչ տանք, հա, որովհետև դա մեզ չեղելու է մեր խնդիրներից։ Մեծ հաշվով։ Մենք
հասկանում եք, մենք ճանապարհ ենք անցել եւ մենք այդքան կանք էլի, հա, որ ինչ որ այս մեկի կցորդը, այն մեկի կողմնակիցը, այն մյուսի ասիստենտը չլնելու համար էլի։ Մենք դրա կարիքը չունենք ախր։ Սահմանադրական դատարանի կազմին վստահում եք, պարոն Մեհրաբյան, որովհետև այն մյուս ուժերը, որոնք դիմել են, նրանք Ես ձեզ համար ուրիշ սահմանադրական դատարան չունեմ, սահմանադրական դատարանում էլ ձեզ համար ուրիշ կազմ չունեմ։ Եվ ես պետք է հաշվի առնեմ այդ հանգամանքը եւ աշխատեմ այն ամենի հետ, ինչը ես ունեմ, եւ անեմ առավելագույնը, ինչը ինձանից կախված է։ Ես կարող եմ սա անել եւ անում եմ սա։ Շատ լավ։ Կստացվի, ես չգիտեմ։ Բայց ես գիտեմ մի բան, որ ես ոչինչ չեմ խնայի, որպեսզի դա ստացվի։ Ես եւ իմ ընկերները։ Շատ լավ, եկեք հեռախոսազանգի պատասխանենք։ Բարև ձեզ, մենք ձեզ լսում ենք։ Բարև ձեզ։ Խնդրում եմ հարցը։ Մի հարց տալ, հա։ Ձեր կուսակցությունը, պարոն Մեհրաբյան, ինչ է տալիս հասարակությանը։ Արդյոք դուք մտածում եք, որ ձեր կուսակցությունը ինչ որ որոշակի գործ է կատարում, որ հասարակությանը պետք է։ Չեք կարծում, որ ձեր կուսակցությունը կամ նման կուսակցություններ, որոնց կանոնադրությունը ընդամենը 1-2 նախադասությամբ է տարբերում իրարից, պետք է փակվեն։ Շատ լավ։ Մնան ասենք 2 կուսակցություն կամ 3-4 Շնորհակալություն, շնորհակալություն։ Շատ շնորհակալ եմ, կարևոր հարց եք տալիս։ Իհարկե, երբ ընտրություններին մասնակցում է փոքր երկրում 18 քաղաքական ուժ, այդ ամենը վկայում է մի բանի մասին, որ մեր ժողովրդավարությունը դեռ սաղմնային վիճակում է եւ դեռ ինքնահաստատման ճանապարհ պետք է անցնի։ Արդյունքում, այո, պետք է տեղի ունենա կուսակցությունների խոշորացում։ Պետք է թե պետք չի, դա որոշելու են մեր քաղաքացիները։ Մեր կուսակցությունը արել է առավելագույնը այդ կոնսոլիդացիան ապահովելու համար։ Մեզանից շատ որևէ մեկը չի արել։ Եվ մենք եղել ենք այն քաղաքական կուսակցությունը, որը կուսակցական էգոիզմով չի առաջնորդվել։ Եվ չի առաջնորդվելու, հա։ Մենք չենք համարում, որ մեր կուսակցությունը ինչ-որ մի աղանդ է, հա, որտեղ ուրիշի մուտքը արգելված է, եւ մենք էլ դուրս գալու որևէ ցանկություն չունենք, ինչ-որ մի փուչիկի մեջ ենք, մեր կոմֆորտը, հա, եւ տեղից դուրս գալու միտք չունենք, ոչ, մենք համարում ենք, որ այո, Հայաստանում անհրաժեշտ է մի քանի ուժեղ կուսակցություն, 2 կլինի, 3 կլինի, 4 կլինի, կյանքը ցույց կտա, ինչքան պետք է, այնքան էլ կլինի, բայց դրանք պետք է լինեն հստակ գաղափարական հոսանքների ներկայացուցիչ կուսակցություններ, եթե այո նման են իրար, ապա քաղաքական տրամաբանությունը հուշում է, որ նրանք այո պետք է միավորվեն։ Ես լիովին կիսում եմ ձեզ, բայց կներեք այդ միավորումը հնարավոր չէ, երբ մենք դա ուզում ենք, իսկ մենք մեր հարգարժան գործընկերներից լսում ենք, որ մենք որոշում ունենք միայնակ գնալու, բա մենք ինչ անենք, սա երկկողմ երթևեկությամբ մի փողոց է, հա, մենք կարող ենք երթևեկության մեր կողմն ապահովել և կապահովենք հանգարց կասկած չունենանք այդտեղ, բայց էլ եմ ասում, դեռ մենք պետք է հասնենք այդ ընկալմանը, որը մեր հարգարժան հայրենակիցը մատնացույց է անում եւ շատ ճիշտ է անում, այդ գիտակցությանը հասնելու եւ այո, մենք պետք է ունենանք գաղափարական քաղաքական հոսանքներ, որոնց կարողները, այո, պետք է ներկայանան մեծ ուժեղ, մոտիվացված կուսակցություններով եւ մասնակցեն ընտրություններին եւ նրանց այդ գաղափարական բախումն է, որ պետք է հանգեցնի օբյեկտիվ ընտրության մեր քաղաքացու կողմից։ Բայց տեսեք, էլի գալով մեր ընտրություններին։ Այս ընտրությունները կրկնում եմ ուղեկցվում էին մի անպատկերացնելի ասպատակությամբ Ռուսաստանի կողմից եւ ըստ էության ընտրության բովանդակությունը ձևախեղվեց։
Առերևույթ 18 ուժեր են, չէ՞։ Բոլորը լավ բաներ են առաջարկում, խոստանում։ Այո։ Այ մեզ ընտրեք, մենք էս կանենք, էս կանենք, էս կանենք։ Մյուսն ասում է, չէ, մենք էլ ավելի շատ կանենք կամ մենք էլ սա կանենք։ Եվ քաղաքացին թվում էր, թե պետք է ասել, դե լավ, այսա ինչ լավ բան է առաջարկում։ Սա ավելի լավ բան է առաջարկում։ Սա էլ ավելի լավ, այս մեկն էլ ամենալավը, այս սրան եմ ընտրում։ Բայց դա տեղի չունեցավ։ Տեղի ունեցավ այն, որ այս ռուսական չարորակ ազդեցության արդյունքում բովանդակությունը ձևախեղվեց եւ մարդիկ կանգնեցին հետեւյալ ընտրության առաջ։ Պետությունը լինելու է թե չէ։ Շատ լավ։ Եվ դրա համար ուրեմն կամ Փաշինյան կամ մնացածը, որոնք կարելի է անվանել Պուտին համար 1, Պուտին համար 2, Պուտին համար 3, կամ Պուտինի ձակ համար 1, 2, 3, են ավելի փոքր, որ զբաղված են մերձ քաղաքական բոշությամբ։ Շնորհակալություն, Ահա, պարոն Մեհրաբյան, ողջ այս հատվածում մենք նորից գովազդ ունենք մեր եթերում գովազդ հայտարարենք, կշարունակենք մեր եթերը։ Եթերում Նոյան Տապանն է, հարգելի հեռուստադիտողներ, ես ուզում եմ հիշեցնել, որ զրուցում եմ հրատապ հարցեր հաղորդաշարի շրջանակներում հանուն Հանրապետության կուսակցության փոխնախագահ Ռուբեն Մեհրաբյանի հետ։ Պարոն Մեհրաբյան, մենք խոսենք նաև հետընտրական զարգացումներից, մինչև ընտրությունները կանխատեսում կար, որ նույն Ռուսաստանի ուղղորդմամբ այստեղ փողոց կգեներացվի, ինչ որ ցնցումներ կլինեն, քանի որ նրանք բացահայտ հայտարարում էին, որ եթե Փաշինյանի իշխանությունը ընտրվի, նրանք այդ արդյունքները պարզապես չեն ճանաչի, հիմա լռություն է։ Շարունակում են անորոշություն պահպանել, ոչ շնորհավորում են, ոչ ինչ որ պրոցեսներ են գեներացնում, այստեղի ուժերն էլ ասում են հանրահավաքի մասին խոսում են, բայց ոչ ժամկետներ են նշում, ոչ նպատակներ, ինչ կարող եք ասել։ Մոսկվայում դեռ չեն որոշել, իրենք սոված են, թե իրենց քունն է տանում։ Դրա համար էլ նրանք հանրահավաքի անուն տալիս են, բայց ժամկետ չեն նշում։ Եվ երկրորդը ով է գալու այդ հանրահավաքին։ Դուք լսել եք այդ հակակոռուպցիոն կոմիտեի հրապարակած այդ գաղտնալսումները։ Դուք պատկերացնում եք այդ կոնտինգենտը գա ու ասենք ցույցի ժամանակ քաղաքական տեքստեր ասի։ Չէ, դե ամոթ է։ Այս մարդիկ համարում են գերազանցապես, իհարկե կան նաև են մոլերանտ կողմնակիցներ, բայց դրանք մարգինալ խմբեր են։ Բայց հիմնականը համարում են, որ իրենց կոնտրակտն ավարտված է, իրենք էլ մարդ չեն ճանաչում, մանավանդ այս երբ իրավապահ մարմինները բավական բարձր տոնուսով աշխատում են եւ բռնում են, իրենք մի բան էլ հեռու են մնալու այդ ամեն ինչը, պետք է իրենց։ Հա, բայց բոլորը չեն, չէ՞ այդ ընտրողների, որ Ես ասացի, այո, կան նաև մոլերանտ Պուտինի շահերի համար մեռած։ Մենք ռուսամետ քաղաքական ուժեր չունենք, մենք ունենք ռուսամիտ եւ ռուսամոլ, ռուսամեր, ինչ-որ փոքր խմբեր, որոնք պատմաքաղաքական մուտացիայի արդյունք է պետություն չունենալու, թույլ պետություն ունենալու, էլի պետության անկարողության այդ մարդկանց ինտեգրելու հասարակության մեջ, ունենք մենք նման դրսևոր։ Նաև սա արդյունք է ռուսական պրոպագանդայի, ռուսական հավաքագրող կազմակերպությունների գործունեության շարունակության Հայաստանում։ Այո, այսպես բազմապլան պատճառներ կան դրան, բայց պետությունը դրա հետ պետք է գործ ունենա։ Եվ ես չեմ տեսնում այն կոնտինգենտը, որը դուրս կգա զանգվածային հանրահավաքի ու մթնոլորտ կփոխի, լավ, սենց ասենք, հեղափոխություն կանի։ Դե ամոթ է։ Հեղափոխություն հանուն ինչի։ Հանուն Պուտինի, որը ամենօրյա ռեժիմով տրաքում է։ Պուտինին կանդրադառնանք, պարոն Մեհրաբյան։ Մոսկվայում։ Եկեք զանգի պատասխանենք, կափարիչը թռնում է օդ, հա։
Եկեք զանգի պատասխանենք։ Բարև ձեզ, սա թերևս մեր վերջին հեռախոսազանգն է, լսում ենք ձեզ հարգելի հեռուստադիտող, կխնդրեմ հարց ձևակերպել կարճ։ Okay, կարևոր է հարցը, ուրեմն շնորհավորում եմ պարոն Մեհրաբյանին, մենք լսում ենք իրան հարգում ենք եւ ծրագիրը լսում ենք եւ շատ կարևոր հարցեր բարձրացնում եւ հայրենասեր է։ Իմ հարցը այսպեսին է։ Ուրեմն Ռուսաստանը Ուկրաինայի հետ 3 օրում պետք է հաղթեր 4 տարի տևեց եւ հիմա զինվորների պետք ունի 16 տարեկանից մինչև մեծահասակներին բանակ ուղարկում։ Հիմա մենք որպես դաշնակից երկիր, եթե հիմա անդրիմությունը, եթե ասենք ավելի շատ տոկոս հավաքեր եւ մենք գիտենք Ռուսամետա, որպես դաշնակից երկիր իրանք իր կանոնադրության մեջ գրած է, որ ինքը զինվորների պետք ունի Հայաստանի զինվոր ուզի պահանջի, որ մեր երդասարներին տանի Ուկրաինայի դեմ կռվելու։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Դա այդքան խելք ունեն, որ իրենց կանոնադրական փաստաթղթերում կամ ծրագրերում կամ նախընտրական պլատֆորմում նման բան չգրեն։ Բայց ես ուզում եմ հիշեցնել մի այնպիսի ողորմելի անձնավորության, ինչպիսին է Արա Աբրահամյանը, Եկեք զերծ մնանք պարոն Մեհրաբյան, ամեն դեպքում վիրավորանքներից անձնապես։ Վիրավորանք չի, այդ մարդը հանցագործ է, որովհետև այդ մարդը Ռուսաստանում հայերի գլուխ է ուտում, հասկանում եք։ Տանում գլուխը ուտում է։ Դա ձեր գնահատականն է։ Չէ, դա փաստի արձանագրումը։ Նա ինչ է ասում։ Ասում է մենք կանգնած ենք այս պատերազմում Ռուսաստանի կողքին եւ մենք օգնում ենք եւ օգնելու ենք Ռուսաստանին։ Այսօր տեղեկություններով հազարավոր հայեր զոհվել են այդ պատերազմում։ Պատերազմ հանուն ոչնչի, հանցավոր պատերազմում։ Մենք ունենք Եզրաս arczepiskopos, որը այդ տերորիստներին օրհնում է Մոսկվայի հայոց եկեղեցում։ Հասկանում եք։ Մենք ունենք նման պատկեր։ Եվ ահա այդ Արա Աբրամյանը բաց տեքստով ապրիլի վերջին հայտարարում է, ովքեր են իր յուրայինները եւ ինքը ում է կոչ անում, որ Հայաստանում քվեարկեն եւ դա Սամվել Կարապետյանն է, դա Ռոբերտ Քոչարյանն է եւ դա Գագիկ Ծառուկյանն է։ Իսկ որոշ ռուս պրոպագանդիստներ էլ, ասենք Արամ Գաբրելյանովը, որը Պուտինի երկրորդ շարքի Գեբելսներից է, հա, նաեւ Արման Թաթոյանի անունն է տալիս։ Ես արձանագրում եմ միայն փաստերը, ինչ որ բաց աղբյուրներում կա, մնացած հետևությունները թողնելով ունկնդիրներին եւ մեր քաղաքացիներին, նաեւ Ամերիկայում մեր հայրենակիցներին։ Եթե մենք ունենք նման փաստեր, ինչ հետևություն եք դուք անում ըստ այդմ։ Ինչ հետևություն եք անում դուք, թե ով են սրանք։ Սրա մասին է խոսքը։ Եվ եթե սա ողորմելի չէ, ապա ինչն է ողորմելի։ Ինչ է ողորմելի բառի իմաստը։ Համեցեք։ Պարոն Մեհրաբյան, ճնշում չէր արդյոք ընտրության նպատակով Հայաստան եկած քաղաքացիներին վարժական հավաքներին տանելու այդ որոշումը պետության։ Կարելի է նաև ճնշում էլ գնահատել, բայց ես գտնում եմ սա շատ դրական քայլ էր։ Որովհետև երբ դուք գալիս եք Հայաստան, Արա Աբրամյանի նշած անձանց համար քվեարկելու, որովհետև համարում եք դրա իրավունքն ունեք, ապա դուք չպետք է զարմանաք, որ ձեզ պետք է հիշեցնեն ձեր իրավունքի հետ նաև ձեր պարտականությունների մասին։ Դե հիմա գնացեք եւ կատարեք ձեր պարտականությունը, մենք ձեզ կսովորեցնենք հայրենիք սիրել։ Եթե ձեր հայրենիքը Հայաստանն է, իսկ եթե ձեր հայրենիքը Ռուսաստանն է, իսկ ձեր պետությունը Ռուսաստանն է, եւ ձեր ղեկավարը Պուտինն է, ձեր հայրիկը Պուտինն է, կորեք գնացեք։ Դուք ընդհանուր բան չունեք մեզ հետ, հասկանում եք։
Այն ազգանվան վերջի Յանը, օրինակ Մարգարիտա Սիմոնյանի, ինքն է ասում, չէ՞, ես ներողություն ասում եմ, այդ իմ ազգանվան Յանին մին է, ես միայն Ռուսաստանի շահերի մասին եմ մտածում։ Այդ ժամանակ մենք ինչ ընդհանուր բան ունենք իրենց հետ, թող կորեն նրան։ Ավելին ես կողմնակից եմ, որպեսզի Հայաստանում լինի քաղաքացիությունից զրկելու ինստիտուտ։ Այո, բոլոր այն Յան ազգանուններով մարդիկ, ովքեր ընտրություն են կատարել եւ որոշել են դառնալ ռուս ֆաշիստ, նրանք չպետք է լինեն Հայաստանի քաղաքացի։ Այո, սա մեր անվտանգության հարց է։ Ես իրանց հետ նույն օդը չպետք է շնչել։ Ես իրանց հետ նույն գետնի վրա չպետք է, նրանք չպետք է ոտ դնեն Հայաստան։ Քարոզիչներին եթե մի կողմ թողնենք, պարոն Մեհրաբյան, շարքային քաղաքացիներին տարբերակ են կայտարումով։ Մարդիկ, ովքեր այնտեղ իսկապես հացի խնդիր ունեն եւ այդ հացի խնդիրը կարողանում են այնտեղ աշխատելով լուծել։ Այդ մարդկանց ակնկալիքները օբյեկտիվ չեն, որ Հայաստանը հարաբերությունները չփչացնի եւ ըստ այդմ իրենց աշխատանքը չեն կարողանալ լուծել իրենց հացի խնդիրն այնտեղ, որովհետեւ այնտեղ բենզին չկա, իսկ եթե բենզին չկա, շուտով հաց չի լինի, գործ չի լինի, փող չի լինի, եղած փողերն էլ մենք հեսա տեսնում ենք ինչ են ասում, ասում են ոնց։ Բանկերում այդքան փող կա, բերեք հավաքենք պատերազմի վրա գնա։ Կոմունիստները սիրում են, չէ՞, մարդկանց գրպանը մտնել։ Չեկիստներն էլ են մտնում։ Մանավանդ երբ որ արդեն ֆաշիստի են վերածվել, նրանք եւս սիրում են։ Նրանք մարդատիաց են։ Եվ բոլոր նրանք, ովքեր այնտեղ են եւ ունեն խելք, իսկ այնտեղ շատերն ունեն խելք, եւ ես վստահ եմ, որ այնտեղ տասնյակ հազարավոր պարկեշտ նորմալ մարդիկ են ապրում, ու շատ լավ են հասկանում ինչից հետո է։ Ավելին ասեմ, ես անձամբ ճանաչում եմ շատ մարդկանց, ովքեր եկան այնտեղից Հայաստան եւ քվեարկեցին ժողովրդավարական ուժերի օգտին, տարբեր։ Ես գիտեմ մարդկանց, ովքեր նաեւ եկան եւ մնացին։ Ես գիտեմ մարդկանց, ովքեր այնտեղ վերջին հարցերն են փորձում լուծել եւ այնտեղ այլևս չգնան, գան Հայաստան։ Եվ ասում են, որ մենք այնտեղ եթե կգնանք միայն տանկով, այդ աստիճանի զզված։ Այո, այդպիսիներ էլ կան։ Բայց կան նաև ցածր սոցիալական պատասխանատվությամբ այսպես մտքի ճորտեր, որոնք ուղղակի ընտրություն են արդեն կատարել, իրենք որոշել են դառնալ ռուս ֆաշիստ եւ կողմնակից են դրան։ Իրենց ընտրությունն է, բայց այդ նշանակում է, որ նրանց ոտը այստեղից պետք է կտրվի ուղղակի։ Նրանց համար Հայաստանն այլևս հայրենիք չէ։ Նրանց համար հայրենիքը ռուսական տանկն է։ Եվ նրանց կյանքի իմաստը Պուտինի համար մեռնելն է, գնացեք մեռեք ինչքան ուզում եք։ Ցելոֆանն էլ մենակ հետներդ կտանեք, որ գցեն մեջը, ու Պուտինի վրա շատ մեծ ծախս չլինիք։ Եկեք այս պահին եւս մեկ գովազդ հայտարարենք մեր եթերում, որից հետո կվերադառնանք, շարունակենք եթերը։ Ուղիղ եթերում Նոյան Տապանը շարունակում է իր աշխատանքը, հիշեցնեմ, որ զրուցում եմ Հանուն Հանրապետության կուսակցության փոխնախագահ Ռուբեն Մեհրաբյանի հետ։ Պարոն Մեհրաբյան, հիմա մեր հարցազրույցի վերջին հատվածին ենք հասնում, փորձենք ամփոփել ռուս-ուկրաինական ճակատում տեղի ունեցողով, փաստացի ուկրաինական անօդաչու թռչող սարքերը գրոհել են գերտերության, այսպես կարելի է նաև ճակերտներում ասել, հզոր պետության, մայրաքաղաքի եւ տարբեր քաղաքների երկինքը, սա ինչ է նշանակում, ինչ հետևություններ պետք է անի նաև մեր երկիրը այս ամենից։ Տեսեք, կա մի այսպիսի շատ արատավոր մտայնություն, թե ինչ եք խառնվել, դա մեր պատերազմը չի, դա ինչ կապ ունի մեզ հետ, մենք երկուսի հետ էլ լավ ենք, լավ պետք է լինենք, բայց սա մակերեսին, երբ իջնում ենք ներքև, այո, առերևույթ, մենք չենք մասնակցում այս պատերազմի, չնայած
Հազարավոր հայեր Ուկրաինայում, այո, պաշտպանում են իրենց տները ուկրաինացիների հետ միասին։ Նրանցից շատերը այդ պաշտպանության ժամանակ այո զոհվել են եւ պարգևատրվել Ուկրաինայի բարձրագույն պարգևներով եւ նրանց անուններով փողոցներ են կոչվում հիմա։ Ռուսաստանում բազմաթիվ հազարավոր հայեր ընկել են Պուտինի մոբիլիզացիայի մեքենայի տակ եւ զոհվել այս հանցավոր պատերազմում, որը սանձազերծել է Ռուսաստանը։ Պետությունը հանցագործ է, բանակը հանցագործ եւ հանցագործ է դարձրել հազարավոր հայերի եւս։ Ուզենք թե չուզենք, այս պատերազմն ունի հայկական չափ, եթե մասնակցության առումով։ Բայց այստեղ ամենակարևորը մենք պարտավոր ենք խոսել Հայաստանի Հանրապետությունից, Հայաստանի Հանրապետության շահերից։ Այո, մեր շահերը պահանջում են, որպեսզի Ռուսաստանը այս պատերազմում ջախջախվի, որովհետև եթե տեղի ունենա դրա հակառակը, ապա Ռուսաստանը կլանելով Ուկրաինային եւ ուժեղանալով դրանով վերածվելու է գոյաբանական վտանգի Հայաստանի համար։ Բայց դեռ այդ հնարավորությունը կա կլանել Ուկրաինայում։ Չէ, ես ասում եմ եթե։ Հենց դա Հիմա բարեբախտաբար եւ Ուկրաինայի անօրինակ հերոսական դիմադրության շնորհիվ մեզ այդ վտանգը այս պահի դրությամբ այլևս չի սպառնում, ավելին մեզ համար բացվել է պատմական հնարավորությունների պատուհան, որից մենք պետք է օգտվենք։ Եվ հաղթած Ուկրաինան նաև նշանակում է Միացյալ Եվրոպայի այն 1945 թվականից մեկնարկած պրոյեկտի հաջող շարունակականություն եւ Եվրոպայի գալը մեր տարածաշրջան։ Ոչ թե մենք ենք գնում Եվրոպան է, այդ Միացյալ Եվրոպայի պրոյեկտն է մոտենում մեզ, սա է բխում մեր շահերից։ Այո, մեր շահերը պահանջում են, որպեսզի Ռուսաստանը ջախջախվի, որպեսզի Հայաստանում ռուսական կուսակցությունը արմատախիլ արվի Հայաստանի ներսում, որովհետև դա է մեր պետության ոչ միայն գոյատևման, այլև հարատևության գրավականը։ Այս պատերազմում, այո, Հայաստանն ունի շահեր։ Հայաստանի շահն է Ուկրաինայի հաղթանակը։ Հայաստանի շահն է Ռուսաստանի ջախջախումը, պարտությունը եւ Ռուսաստանին զրկելը այլևս որևէ մի իր հարևանի վրա հարձակվելուց այլևս սա է պահանջում մեր շահը, գոյաբանական մակարդակի այդ շահը։ Հետևաբար մենք ուշի ուշով հետևում ենք այս պատերազմի ընթացքին, որը պետք է տևեր 3 օր, բայց արդեն 5-րդ տարին է ընթանում։ Եվ մենք տեսնում ենք նոր շրջափուլ այս պատերազմում, երբ Ռուսաստանը այլևս ի վիճակի չէ իր բենզինն արտադրել, իր դիզվառելիքն արտադրել, վաղը մյուս օրը նաև իր վարուցանն անել, ի վիճակի չէ իր այս նեոկայսերապաշտական դոկտրինի խորհրդանիշ ղրիմը պաշտպանել, հասկանում եք։ Իսկ դա նշանակում է, որ սա վերջի սկիզբն է։ Որքան սա կտևի, դժվար է ասել, բայց հստակ է, որ այս ընթացքը, այս պատերազմում անցել է անշրջելիության կետերը, բոլոր ամբողջությամբ եւ Ռուսաստանը դատապարտված է ջախջախիչ պարտության եւ սա շատ լավ նորություն է,
սա համընթաց քամի է անկախ հայկական պետականության առագաստների մեջ Շատ լավ։ եւ բարի երթ Հայաստանին։ Շնորհակալ եմ բովանդակալից հարցազրույցի համար։ Մեզ դիտողներին հիշեցնեմ, որ զրուցում էի Հանուն Հանրապետության կուսակցության փոխնախագահ Ռուբեն Մեհրաբյանի հետ։ Մեր ուղիղ եթերները կարող եք դիտել Patreon-ում, նաև այդ հարթակում աջակցել էկրանին երևացող QR կոդով։ Մինչ հանդիպում։